Բելա, նախ կանգնի, սենց մինչև ո՞ւր ես քայլելու։ Բելա։ Ստացվում է, ես ինձ վնասեցի ու դուք էլ չհաշտվեցիք։ Իզուր էր այս ամեն ինչը, ես իզուր պատմեցի։ Այսինքն քո համար նորմալ է այդ։ Նորմալ է, որ ես ու Շաքեն հաշտվենք։ Քեզ չի անհանգստացնում այդ։ Դուք սիրում եք իրար ու դա նորմալ է։ Ինչ գիտես։ Ընդհանրապես ինչ գիտես։ Ինչ տարօրինակ բաներ ես ասում։ Կարող է ես կյանքում առաջին անգամ իրոք սիրել եմ ու հասկանում եմ, որ այն ինչ զգացել եմ Շաքեի հանդեպ, այդ սեր չէր։ Որ Լևոնը չլիներ, ես ավելի շատ բան կասեի։ Բելա։ Բելա։ Մենք կորել ենք, ես եմ մեղավոր, կներես։ Դու իմ հետ չես կորի, դու ինձ վստահում ես, չէ՞։